Բարև ձեզ, անդրադառնամ մի կարևոր հարցի։ Հարգելիներ, երբ դուք ունենում եք իրավական խնդիրներ և դիմում եք մասնագետի, ու ձեզ մասնագետը ասում է ձեր իրավական խնդրի լուծման ճանապարհը, հետո մի ասեք, թե ընկերս կամ մորքույս աղջիկը սենց է ասել կամ նենց է ասել այդ հարցի վերաբերյալ։ Դե եթե ձեր ընկերը կամ մորքույրի աղջիկը ասել է տենց, բա էլ ինչի համար եք դիմել մեզ, թող իրենք էլ ձեր հարցերը լուծեն։ Մեր հարցին, թե ձեր ընկերը կամ մորքույրի աղջիկը հանդիսանում է որակավորված մասնագետ, պատասխանում եք. «Դե չէ, բայց դե ջոգում են էլի»։ Ունենալով երկար տարիների փորձ, հաճախ ենք հանդիպել, որ անձը ունեցել է իրավական խնդիր, դիմել է խորհրդատվության համար, որից հետո պետք է գործին ընթացք տրվեր, բայց գնացել է և չի եկել։ Անցնելով որոշակի ժամանակ, տվյալ անձը, վատթարացնելով իր իրավական խնդրի վիճակը, նորից է եկել, թե բա ինչ կարաք անեք։ Մեր հարցին, թե այն ժամանակ ինչու գնացիք և չեկաք, պատասխանում են, թե բա մեր հարևան պայմանական Անժիկ տյոտյան ասեց սենց արա, լավ կլինի, բայց դե չեղավ։ Հետևություն. լուրջ վերաբերվեք ձեր իրավական խնդիրներին, ճիշտ ժամանակին դիմեք որակավորում ունեցող մասնագետներին, այլ ոչ թե հետևեք հասարակության մեջ տարածված սովորություններին՝ բոլորը իրավաբան են, ոստիկան են, բժիշկ են, խաշած սոխ դրեք, կանցնի։ Այսքանը, ամենայն հարգանքով, շնորհակալություն։